Շնորհակալություն նախ պարոն Ֆիդանյանի մասնագիտական եւ կարելի ասել ոլորտին տիրապետելու վերաբերյալ որևէ մտահոգություն բարձրաձայնելու անհրաժեշտություն չունեմ, տեղյակ եմ իր գիտելիքներից եւ մասնագիտական կարողություններից։ Ուղղակի կցանկանա ես հնարավորությունը օգտագործել, նաեւ հաշվի առնելով, որ պարոն Ֆիդանյանը ներկայացնում է ոստիկանությունը։ Գտնում եմ, որ վերջին շրջանում ոստիկանության գործողությունները առհասարակ հանրային հավաքների ընթացքում գնալով էլ ավելի են շեղվում համաչափության եւ իրավունքի գերակայության տիրույթից։ Ես գիտեմ, որ ոստիկանության համակարգում կան առավել քան պարկեշտ, օրենքին ծառայող, իրավունքը գիտակցող ոստիկանության ծառայողներ, բայց ցավոք սրտի կան նաեւ ոչ նման ծառայողներ, ոստիկանության ներկայացուցիչներ, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի հնարավորինս շատ ավելի դուր գան իշխանություններին, ինչը անընդունելի է, քանի որ ոստիկանությունը դա ոչ իշխանության, ոչ ընդդիմության, դա հենց Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու իրավունքները եւ օրինական շահերը պաշտպանող կառույցն է։ Կարծում եմ իսկապես այս հնարավորությունը օգտագործելով այս ազդակը պետք է տրվի եւ պարոն Ֆիդանյան, իսկապես կարծում եմ, որ այս հարցի վերաբերյալ առավել բարձր ուշադրություն պետք է դարձվի, որովհետև անընդունելի է ոստիկանության կողմից ցանկացած խաղաղ հանրային հավաքի կամ հավաքների ազատության մասին օրենքի լույսի ներքո գործող միջոցառման ժամանակ անհամաչափ ուժի կիրառումը։ Այսքանն էի ուզում նշել, օրենքի վերաբերյալ ավելացնելու բան չունեմ, պարոն Ֆիդանյանը ներկայացրեց, մնացած արդեն ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում կխոսենք, եթե կարիք լինի։